լավավոր հանրային բանուն գլխավոր թեման կրթահամալիրն էր, գիտեք, ես դրա մեջ շատ կարևոր նշան եմ տեսնում, որովհետև մենք գործել ենք առաքելության որպես յուրաքանչյուրի դպրոց, այդտեղից է եղել մեր բաց համակարգը մինչև վերջ մեդիա և ֆիզիկական աշխարհում, մենք վստահ ենք եղել, որ պարտադիր չի, որ ծնողը, հա, իր երեխան օրինակ սովորի կրթահամալիրում հետ։ Դրանից մեր վերաբերմունքը այդ երեխայի, ծնողի, ընտանիքի հասարակության նկատմամբ չի փոխվել, որովհետև մենք ունեցել ենք ծառայություն բաց հասարակությանը, և այդ ծառայությունը մատուցել ենք, եկել է մեդիա գրադարանով, չէ, եկել է սովորական շփումով, եկել է միջավայրով, հանրային կյանքի փոփոխությունով, որի վրա մենք ազդել ենք, չէ, վստահ որ ինքը չի եկել մեր դպրոց, իր երեխան գալու է մեր դպրոց, որ Բլեյանի մանկավարժությունը, Բլեյանը ես չեմ, մանկավարժության անունն է, հեղինակային մանկավարժության անունն է, չէ, որ այդպես ստացվեց հանգամանքների բերումով, ես էի այդ պահին ճիշտ տեղում, հա, նախաձեռնեցի, հա, ստացվեց, Հայաստանը, ենթադրում եմ, դրա պահանջն ուներ, հակառակ դեպքում իհարկե չէր ստացվի, բայց դրա հեղինակները արդեն ակնածանքի արժանի ուսուցիչներ են, սովորական մարդիկ են, հա, սովորական բուհերից, հա, բայց որոնք այդ համերաշխ ստեղծագործական աշխատանքի պահանջով կարողացան, չէ, դինամիկ զարգացող հավաքանի ստեղծել, եւ տեսեք տարիների ընթացքում այս տարի 306 տարեկան, 155 տարեկան, սենց որ թվարկես, հա, որ մեր գլխավոր հոգսի, իմ գլխավոր հոգսի, իմ ընկերների, այն նստած ավակ դպրոցի ղեկավարը, Նարանհա այստեղ միջին դպրոցի ղեկավարը, բոլորիս հոգսը մեկ է եղել, որ որևիցե երեխայի, ծնողի, որ ընտրել է մեր մանկավարժությունը, որ դրա մեջ կարևոր իմաստ է այս է, չէ, հանկարծ չնեղացնենք, որ մենք քանակի համար չենք անում այդ բանը, հա, կոնկրետ այդ երեխայի, չէ, որովհետև շատ կարևորել ենք իր ընտրությունը։ Ահա, ես ուզում եմ, այսինքն այդ ուշադրությունը արձանագրում էր, որ մենք արդեն հանրային որպես իրականություն ենք, հա, ոչ թե սոսկ մի, հա, մեծ, զոր, բայց կրթահամալիր, չէ, և հասարակությունը ուզում է, տեսնում է դրա պահանջը, որ մեր մանկավարժությունը մոտենա բնակավայրին, որ մենք դուրս գանք Բանգլադեշից, այսինքն դուրս գանք, այդ չի նշանակում, մենք, մեր կենտրոնը Բանգլադեշն է, մենք են գլխից դա ծրագիր ա եղել, ես որ աքսորվել եմ Բանգլադեշ ծրագրով եմ աքսորվել, որ արվարձանում ստեղծվի, կարող ա ստեղծվի այդ ազատ մարդկանց մանկավարժությունը, ուրիշտեղ նա չէր կարող պարզապես լինել, որ արվարձանը դառնա կրթական կենտրոն, հա, որ մենք կարողանանք, այո, ֆիզիկական կենտրոնի վրա էլ ազդել այս առումով, չէ, ես ավարտեմ, և այստեղից էլ մեր իրավակազմակերպական ձևի փոխելու անհրաժեշտությունը, որտեղ մանկավարժությունը Հայաստանով մեկ տարածելու, բնակավայրին մոտեցնելու, Երևանով մեկ տարածելու, Հայաստանից դուրս տարածելու, Վրաստանում, հա, հայկական Ստամբուլում, հայկական Փարիզում, թե այլուր, դու պետք է ունենաս ավելի մեծ իրավունքներ, հնարավորություններ, որովհետև պետությունը այս փուլում, հա, չի կարող այդ գործը կատարել այդ չափով, իսկ մենք էլ չենք կարող այդ գործը չանել, որովհետև հասունացված այդ գործը այդ աշճանի, մենք աճում ենք, մենք մեծանում ենք, և այդտեղից էլ այդ բնական, շատ սովորական, մեզ համար մի քիչ անակնկալ է շատ այդ բանը, այս զարմանքը, ասես ինչի՞ չեք ուրախանում, ուրախացեք, այ մարդ, ես դպրոց ունեք, ինքը տարածվում է, ինքը, չէ, պահանջ ունի, նպաստեք, մասնակցեք, աջակցեք, հատկապես որ փողի մասին չի խոսքը, որ ասենք ինչ-որ մեկից կտրվում է, տալիս է, պարզայն, չէ, նոր իրավունքների հնարավորություն է, ես շատ կուզենամ, որ այդ բացատրությունները դուք տաք, արեք լրագրական հետաքննություն, ինձ կներեք, հա, իրար չխանգարենք, հա, արեք լրագրական հետաքննություն, ես կարող եմ վստահ ասել, որ ինչ տեղեկություն, որ մենք գիտենք, դուք կգիտենաք, հիմա էլ կա, կայքում դրված է, իմ գրում կա, որևէ բան, որ ուզենանք թաքցնել, այս շրջանում դուրս կգար, չէ, ինչի եք հարցնում, ինչի ընդհանրությունների վրա կառուցել, մենք արել ենք բաց, գործել ենք իրավական, գործել ենք կրթության մասին օրենքով, հանրակրթության մասին օրենքով, ընտրել ենք իրավակազմակերպական ձևերից, ոչ առևտրային պետական կազմակերպություն, ՊՕԱԿ-ից, անցում ոչ առևտրային կազմակերպություն, հիմնադրամի, քաղաքացիական օրենսգրքով որոշված,
Եվ կրթահամալիր պոակի մարմինները, կառավարման խորհուրդ, կրթահամալիրի տնորեն, մանկավարժական աշխատողների ժողով, սևաստացիներ կրթական համայնք, ասել է թե ծնողներ, հա, բոլորը, եւ աշխատողների արտմիութենական կազմակերպություն կայացրել են օրինական որոշումներ, եւ դա հունիսի 10-ին 2020-ի ներկայացվել է մեր հիմնադրին, Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Եվ այնքան պարզ բան էր, որ խելամիտ ժամկետում մենք դա արել ենք այդ շրջանում, որպեսզի հուլիս-օգոստոսին պատրաստվենք հիմնադրամի գործունեության հետ կապված փոփոխություններին։ Այն ամենագեշ երազում անգամ չենք մտածել, որ կարողա դիմադրություն լինի, ես լինեն լինի։ Այդ պիտի անենք ոչ մենք, այդ պիտի աներ լիազոր պետական մարմինը, մեր կրթության նախարարությունը, ինքը պիտի աներ դա։ Լսում եք, դե թող աներ, բայց դրան էլ բան չենք տեսի, զբաղված ենք արտակարգ իրավիճակը օրինակի համար, մեր արածը լրիվ օրինականը, եւ այս առումով այլ բան չի կարող պարզապես լինել։ Դրա մեջ ոչ հակադրություն կա, ոչ չգիտեմ ուժի ցուցադրություն կա, այդ ուժը մեր մանկավարժությունն է, այդ ուժը երեխաներին փոխանցելն է, հասարակությանը փոխանցելն է, այստեղ այլ բան չի կարող լինել։ Այդ հարցեր կլեն, որոնք հասարակությունը տվեք ձեզ, պատասխանները մենք էլ ձեր հրապարակումներով կիմանանք։ Համեցեք